թվականի կյանքի տևողությունը երկարաձգվել է 10 տարով 26 թվականից հետո, ապա կարելի ասել, որ 2040-50 թվականների ընթացքում Հայաստանը էլեկտրոէներգետիկայի ոլորտում իր պահանջարկը կկարողանա հիմնականում բավարարել ատոմականի և սեփական վերականգնվող էներգետիկ ռեսուրսների հաշվին։ Բայց ընդհանուր էներգակիրների առումով Հայաստանը դեռևս կունենա կախվածություն բնական գազից, քանի որ բնակչության ջերմամատակարարումը, տնտեսության որոշ մաս և նաև տրանսպորտը այսօրվա դրությամբ մեծապես օգտագործում են բնական գազ։ Նշեմ, որ տրանսպորտը այսօր մոտ 28% է սպառում ներգրվող բնական գազի, և այս առումով, եթե ուզում ենք անկախության մակարդակը ավելի բարելավել, անհրաժեշտություն կառաջանա լրացուցիչ ծրագրեր անել, որպեսզի ավելի լայն տարածում գտնեն էլեկտրամեքենաները կենցաղում, իհարկե ավելի երկարաժամկետ կտրվածքով, և պետք է նայել նոր տեխնոլոգիաների, որպեսզի բնակչության ձմռան ժամանակաշրջանում ջերմամատակարարման հարցը հնարավոր լինի ապահովել։ Այստեղ շատ էական է էներգոարդյունաբերության միջոցառումների իրականացումը, քանի որ նախկինում կառուցված բազմաբնակարան շենքերի էներգոարդյունաբերության պոտենցիալը գնահատում է շուրջ 40%, այսինքն դա կարելի է խնայել, և դա կնվազեցնի ինչպես քաղաքացիների ծախսը էներգակիրների վրա, այնպես էլ ընդհանուր առմամբ կբարելավի էներգետիկ անկախության մակարդակը։ Երևի այսքան ընդհանուր առմամբ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բուդաղյան, մանրամասն ներկայացնելու համար իրավիճակը։ Տիկին Վարդանյան, ձեզ փոխանցելով խոսքը, միանգամից ուզում եմ մի կարճ հարց նաև ձեզ ուղղել մտքի խոսքում դրան հասցեագրելու համար։ Գիտեք, երբ մենք խոսում ենք այս թեմայով, որը իրազեկ քաղաքացիների միավորում խորհրդատվական հասարակական կազմակերպությունը այսօր հրավիրել է և այդ թեմայով քննարկումը կազմակերպել է, էներգետիկ դիվերսիֆիկացիա հեռանեկանները Հայաստանում, կարևոր է ֆիքսել դիվերսիֆիկացիա ումից կամ դիվերսիֆիկացիա ինչից, և անկախություն ու անվտանգություն ումից կամ անկախություն և անվտանգություն ինչից, կարևոր է ֆիքսել, որ սենյակում կա փիղ։ Մենք մեր բոլոր էներգետիկ, ուրեմն ոլորտի ձվերը դրել ենք մի զամբյուղի մեջ, և այսօր քաղում ենք դրա հնարավոր հետևանքները։